պարոն նախագահ, եթե այսօր 2018 թվականի ապրիլ-մայիսյան իրադարձություններին հետադարձ հայացք գցենք, ապա ըստ ձեզ ինչ գործողություններ կարելի էր անել ավելի վաղ փուլում, ինչ միջոցներ ձեռնարկել, որպեսզի կարողանայինք կանխել հայության համար նման չարաբաստիկ զարգացումներ։ Շնորհակալ եմ։ Դուք ես նոր ասեցի հետայած վերլուծության մասին։ Դուք միշտ այդ ռետրոսպեկտիվ վերլուծությունները կարծում եմ, որ օգտակար են։ Հետայած վերլուծությունները օգտակար են եւ շատ դրական կողմեր ունեն, հատկապես պատմաբան գիտնականների համար, բայց շատ մի մեծ այսպես դերություն բացասական բան ունեն, էլի, որովհետեւ այդ վերլուծությունը մի սկսում է եթե ապա, եթեն պարզ է, բայց ապան պարզ չի, թե եթեի ինչ իրադարձություններ կհաջորդեին։ Չգիտեմ, միգուցե ես չեմ բացառում, որ կարելի էր ինչ-որ բան անել։ Ես չեմ բացառում, օրինակ, որ ճշմարտությանը մոտ են մարդիկ, ովքեր ասում են, դե շուտ ձեր բակալի եք։ Ընդ որում ասում են նաև այն մարդիկ, ովքեր այն ժամանակ կատեգորիկ դեմ էին կոշկնջոցներին։ Դե բայց միշտ էլ կարելի է ցանկացած քայլ քննադատել։ Ուղղակի ուզում եմ, որ դուք ընդհանրապես հաշվի առնեք ստեղծված իրավիճակը, հա։ Մենք փորձում էինք երկիրը մի քիչ ավելի շատ ժողովրդավարացնել, քան կար։ Եվ այդ ընթացքում մենք պարտադիր պետք է հաշվի առնեինք երկու շատ կարևոր հանգամանք։ Մենք պետք է հաշվի առնեինք, որ Մինսկի խմբի համանախագահները երեքն էին, այդ երեքից երկուսը ներկայացնում էին արևմուտք։ Սա մի հանգամանք եւ երկրորդ հանգամանքը նա էր, որ պետք էր դա անել այնպիսի չափերով եւ այնքան զգույշ, որ չխաթարվի մեր երկրի ռեպուտացիան, ոչ դեպի մի կողմ եւ ոչ էլ դեպի մյուս կողմ։ Այն ժամանակ այսօրվա իրավիճակը չէր, ավելի ճիշտ միգուցե ոչ թե այսօրվա, որտեղ այսօրը շատ ցայտուն չի, այլ մի տարի առաջվա, երկու տարի առաջվա իրավիճակը չէր, երբ որ արևմուտքը աչքերը փակ, ինչ ես իշխանությունները, կառավարիչները անում են, մենք միանշանակ բարձր ենք։ Մենք անում ենք այնպես, որպեսզի չխաթարելով մեր դաշնակցային հարաբերությունները, չխաթարենք նաև մեր գործընկերային հարաբերությունները։ Արևմուտքը մեր գործընկերն էր, Ռուսաստանի Դաշնությունը մեր դաշնակիցը։ Եվ ի վերջո դա ոչ թե ինչպես այսօր ասվում է բալանսավորման քաղաքականություն է, ընդհանրապես ես կարծում եմ այդ բալանսավորում ասած քաղաքականությունը այսօր նման է ոչ թե հավասարակշռություն պահելու լուրջ այսպես իրավիճակի հետ, այլ լարախաղացի բալանսավորում այսօր այն ինչ որ այսօրվա իշխանությունները անում են, որովհետև արագ աճ ու ծախ լինելը միայն դա է մատնանշը, բայց նորից եմ կրկնում, մեզ անհրաժեշտ էր քայլեր, որոնք այդ ուղղությունները միայն օգուտ կբերեին մեր երկրին։ Եվ դրա օրինակը այն է, որ մենք դարձանք Եվրասիական տնտեսական միության անդամ, ինչի հաշվին այսօրվա Հայաստանի տնտեսությունը գոյատևում է, ինչի հաշվին անցած տարի
նախանցած տարի ունեցանք այդպիսի տնտեսական աճեր, բայց ցավոք սրտի պայմանավորված արտածին երևույթների հետ եւ արդեն 17 թվականին ստորագրեցինք այդ SEPA կոչվող պայմանագիրը, որտեղ հստակ գրված էր, թե ինչպես պետք է լուծվի Լեռնային Ղարաբաղի խնդիրը։ Ընդ որում այդ պայմանագիրը հաստատվեց Եվրամիության անդամ բոլոր երկրների խորհրդարաններում։ Եվ հիշում եք, երբ որ Հայաստանի կառավարիչը գնացել էր Գերմանիայի Դաշնություն, Գերմանիայի Դաշնության վարչապետը խոսում էր ինքնորոշման մասին։ Չէր ասում, որ Արցախը Ադրբեջանա եւ վերջ։ Երբ որ Հայաստանի կառավարիչը դրա մասին խոսում էր, ինչու՞։ Միթե կարծում եք, թե Գերմանիայի Դաշնության վարչապետը չունի օգնականներ ու խորհրդականներ, ովքեր իրեն կարող էին հուշել կամ իր ելույթի տեքստը ճշտ գրել։ Ոչ, որովհետև եթե նա այլ բան ասեր, ապա Դաշնության ազգային ժողովում նրան ուղղակի հստորեն քննադատեին։ Ասածս այն է, որ մենք ոչ միայն պետք է հետևեինք երկրի զարգացմանը, ջանքեր գործադրեինք եւ այլն, այլ մենք պետք է հաշվի առնեինք եւ աշխարհակաղակական իրավիճակը եւ իհարկե մեր ազգային խնդիրները։ Կարողացա պատասխանել ձեր հարցին։ Եթե ոչ, ապա խնդրում եմ ասեք, որ հատված։